երեխեքի սատելության դեմի ես մենակ եմ, հազարդադու դատաստանի միջով կացնեմ, բայց երեխեքիս դեմ անպաշտպան եմ, ես չեմ ուզում պայքարել նրանց դեմ։ Սերիա բերում ես։ Ինչ եմ պնդրում, որ զենք։ Պապարի շուտ Ռաֆի սենյակի զենք եք։ Ինչ։ Ես զենքը իմն է։ Ինչ ես եկել, ինչ ես ուզում մեզանից գնաս տեղից։ Ես կորցնելու բան չունեմ, միայն կորցնողը ինքն է լինելու։